Շատ լավայն, որ պարոն Սիմոնյանը բավականին վառ երևակայություն ունի, որևէ մեկը կասկածի տակ չի առնում։ Ես կարծում եմ, որ պան Ծառուկյանի այսպես գրառումը, այդ գրառման մեջ, ով որ պետք է, որ իրեն տեսներ, իրեն գտներ այդ գրառման մեջ, վստահաբար տեսել է եւ գտել է։ Սրան ավելացնել որևէ բան չեմ կարող։ Ես ասում եմ, որ ով որ պետք է, որ իրեն գտներ, իրեն տեսներ, հասկանար, որ հասցեատերը ինքն է այս հաղորդագրության, վստահաբար դա տեղի է ունեցել։ Իսկ դուք ասում եք, որ նման քաղաքական դիսկուրս է ընթանում, ինձ հատկ այս կարգի հնչում են խոսքեր, որտեղ վիրավորանքներ, նաև անցյալ են ինձ հիշեցնում։ Ես ընդհանրապես առիթ ունեցել եմ ասելու, որ քաղաքականության մեջ ինձ համար բացառապես քաղաքական բարեկարգությունն է առաջնահերթություն դիտարկում, իսկ ինչ որ դիսկուրսի մասին չեմ կարող խոսել, որովհետև ես ինքս որևէ դիսկուրս այստեղ չէի առանձնացնի։ Քաղաքական գործընթաց է գնում, մենք պատրաստվում ենք իսկապես համանատիպությամբ ամրագրել այդ հանգամանքը, որ հոգեկան խնդիրներ ունեցող անձինք բարձրաստիճան քաղաքական պաշտոններ պետք է չզբաղեցնեն։ Հիմա թե ով է այս հայտարարության մեջ տեսնում, որ ինքն է այս հաղորդագրության հասցեատերը, որ իրեն է սահողված, դա արդեն բացառապես այդ մարդկանց։ Մենք մեր հոսակետների հետ արդեն իսկ աշխատում ենք այդ ուղղությամբ, իսկ կրկնում եմ, ովքեր որ տեսնում են իրենց այս հաղորդագրության մեջ, գրառման մեջ, դա բացառապես իրենց խնդիրն է։ Նալե Սիմոնյանը նաև ասում է, որ Արայիկ Հարությունյանի ելույթը ուղված չէր կոնկրետ կոտայքցիներին, ուղված չէր Գագիկ Ծառուկյանին, և ասում է, որ դուք պարզապես դա վերագրեցիք ձեզ։ Նախ պան Սիմոնյանին խորհուրդ եմ տալիս եւս մեկ անգամ լսել պարոն Արայիկ Հարությունյանի եզրափակիչ ելույթը եւ շատ հստակ տեսնել, թե ինչի մասին է խոսքը։ Մենք կրկնում ենք, որ սա բարեկրթության անցում էր, կոնկրետ քաղաքական բարձրաստիճան մարմին ղեկավարող անձի բարեկրթության նորմերը անցնող հայտարարություն էր։ Արայիկ Հարությունյանը, նախ սկսենք նրանից, որ իր ամփոփիչ ելույթի ժամանակ մի քանի անգամ բացարձակ ապատեղեկատվություն ներկայացրեց, մասնավոր որպես ինչ որ դասագրքեր էր ցույց տալիս, ասում էր, թե մեր ֆրակցիան նշել է, որ այդ դասագրքերով են կրթական ծրագրեր իրականացվում, երբևէ Բարգավաճ Հայաստան Խմբակցության կողմից որևէ դասագիրք չի մատնանշվել։ Այո, մենք մեր մտահոգությունները հայտնել ենք կրթական ուսումնական ծրագրերում նախատեսվող սեռական դասերակցության վերաբերյալ, այսպես դասավանդումներ պլանավորելու գործընթացի ուղղությամբ, բայց խոսքն այսօր սրա մասին է, չէի ուզենա Արայիկ Հարությունյանի անձի մասին շատ խոսել, որովհետև կարծում եմ, որ թե նախորդին, թե այսօր ասված փաստերին ավելացնելու ոչ մի բան չի։ Փորձագետները այդ ուղղությամբ աշխատում են, որտեղ կրկնում են, որ վիրավորական արտահայտություններ, կոռեկտությունը շրջանցող արտահայտություններ են հնչել։ Ես իհարկե հասկանում եմ, որ իշխանությունները որդեգրել են այսպես անհասց է ինչ-որ ակնարկներով համեմված մեղադրանքների գործելաոճը, բայց կարծում եմ, որ այն ժամանակ, երբ որ իրենք իրենց շատ սիրված դուխ-դուխով արտահայտությունները կունենան այդ դուխը եւ անբանական ինչ-որ բան կասեն, վստահաբար կստանան նաեւ համարժեք պատասխան։ Իրավական գործընթացի դեպքում ձեզ համար որպես պատասխանող նաեւ Նիկոլ Փաշինյանին տեսնում եք, որովհետեւ նա ստույցան կրկնեց Արայիկ Հարությունյանի շեշտադրումները։ Մենք ինքնին գործընթացի հնարավորությունն ենք հիմա իրավաբանների հետ քննարկում, հասկանալու համար այսպես նյուանսները, իսկ ինչ վերաբերում է կրկնում եմ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, երբ որ կհնչի հասցեական այսպես դիտարկում, գնահատական եւ կլինի այդ դուխի արկայությունը եւ նրանք անբանական ինչ որ մի բան կասեն Բարգավաճ Հայաստանի կամ Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ, վստահաբար նաեւ պատասխանը չի ուշանա, ներեցեք, վարչապետ նման գրառում անում եւ ըստ էության շարունակում այն թեզը, որը նախորդին Արայիկ Հարությունյանն էր առաջնորդել։ Ես չեմ կարող մեկնաբանել վարչապետի գրառում կատարելու շարժառիթները, դրդապատճառները կամ ներքին մղումներն ու ցանկությունները, կարող եմ ասել, որ թերևս ճիշտ կլինի իրանից եւ իր աշխատակազմից հարցնել, հասկանալ, թե ինչու է նա նման գրառմամբ հանդես եկել։ Թերևս այսքան։ Պիկին տոնան, իշխանություններ ձեր խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանի գրառումների, հայտարարությունների վերաբերյալ այսպես վերապահում ունի, դրանք է համարում ոչ կորեկտ։ Այս առումով դուք ինչ կասեք, դուք ինչպես եք գնահատում ձեր խմբակցության պատգամավորի այսպես հայտարարությունները, գրառումները։
անկախ անձերից ես կրկնում եմ, որ ինձ համար քաղաքականության մեջ բացառապես բարեկրթությունը դիտարկվում որպես առաջնահերթություն։ Եթե պարոն Պետրոսյանի առանձին գրառումների կամ առանձին մտքերի հետ կապված իշխանությունները ունեն վերապահումներ, նրանք բնականաբար դա իրենց իրավունքն է այդ մասին խոսելու, բարձրաձայնելու, բայց երբ գործընթացները այլևս անցնում են բոլոր խելամտության սահմանները, տրամաբանության, բարևարքության բոլոր սահմանները, բնականաբար հերթը արդեն հասնում է քննարկումների նման այսպես մակարդակի։ Այս Ժողովսկը ստեղծելու ընդունքն այդ կողմ է օրինակ այդ գրառման հետ կապված։ Որ գրառման հետ կապված։ Պարոն Պետրոսյանի ՀԿԲՏ գրառման հետ կապված։ Պարոն Պետրոսյանը, եթե չեմ սխալվում, հապաղումը բացել է։ Այս համաձայնապես իր այդ հապաղումը նկատի ունեցել։ Ես Պարոն Պետրոսյանի հետ առիթ չեմ ունեցել խոսելու, թե հատկապես եթե ոչ դա ի նկատի չուներ, ուրիշ ինչի նկատի ուներ։ Կարծում եմ, որ առաջիկա օրերին դուք Պարոն Պետրոսյանին հարցեր ուղղելու հնարավորություն ունենաք, թեմա չեք հավարում։ Պարոն Պետրոսյանի մասով նկատի ունեմ, այսինքն որ մենք դիմենք ինքը պատգամավոր է դրամը Պարոն Պետրոսյանի։ Ես կարծում եմ, որ Պարոն Պետրոսյանի, Պարոն Պետրոսյանը հապավումը բացել էր իր նկատի ուներ, թե ինչի նկատի ունի։ Ինչ վերաբերվում է Արայի Խարությունյանի հետ կապված, կրկնում եմ իր հայտարարությունների հետ կապված, մեր փաստաբանները այդ ուղությամբ աշխատում են, բայց այստեղ քաղաքական նպատակահարմարության մասին մենք առավոտյան արդեն խոսեցինք, ասացինք, որ Պարոն Հարությունյանի պաշտոնավորումը մեզ համար բացարձակ անընդունելի հանգամանք է։ Մենք կառավարության 100%-անոց հրաժարականի անհրաժեշտության մասին խոսել ենք դեռևս ամիսներ առաջ։ Մեր ծրագրերում եւ պլաններում որևէ բան չի փոխվել։ Տիկին Տոնյան, ամեն ինչ չեք համարում, որ գնում է շատ նեղանձնական դաշտի։ Եվ ինչ անել սրա դիմացն առնելու համար։ Ես իսկապես անձնապես ցավ եմ ապրում, որ քաղաքականությունը, քաղաքականությամբ զբաղվող անձանց այսպես քննադատությունները իսկապես շրիշատից էլ ցածր մակարդակի են ներկայումս հասել։ Ես իսկապես ցավ եմ ապրում դրա համար։ Հավատացեք, որևէ մեկի համար հաճելի չէ հիմա խորթանի դահլիճում բովանդակային քննարկում ծավալելուց, ծավալելու փոխարեն գտնվել միջանցքներում եւ ստիպված լինել պատասխանել այս կամ այն մտափայլաթակմանը, հավատացեք, իսկապես հաճելի չէ, որովհետև մենք այսօր այստեղ ենք վստահաբար ոչ թե իրար միս ծամելու, միս ուտելու, միմյանց բսկտելու, այլ բովանդակային աշխատանքով զբաղվելու համար։ Իսկապես ցավում եմ, մտավախություն ունեք, որ ավելի նեղ դեպի նեղ դաշտ կգնա, որովհետև մամուլն էլ է գրում, որ իրավապահ համակարգը ԲՀԿ-ականների նկատմամբ նյութեր է նախապատրաստում, մեզ հասած տեղեկություններով այդ նյութերը կարող են խիստ անձնականին վերաբերել։ Ես այլևս որևէ բան բացառում եմ, որովհետև կրկնում եմ, քանի որ այսպես քաղաքական գործընթացները այլևս շատ ցածր մակարդակի են հասել, ես որևէ բան չեմ բացառում, որ հնարավոր են այս տեսակի կամ այն տեսակի զարգացումներ, բայց նաև չեմ ուզում կանխատեսումներով զբաղվել, միաժամանակ ուզում եմ հույս հայտնել, որ այն ու ամենայնիվ իշխանությունները իր մեջ կգտնի այնքան քաղաքական կամք, որ քաղաքական գործընթացները վերադարձնի քաղաքական դիսկուրսի, քաղաքական բանավեճի դաշտ, այլ ոչ թե այսպես փողոցային ռազմորկաների մակարդակի։ Այսքանը դեռևս երկ կողմանի խնդիր է, այսինքն իշ կողմից էլ բազմիցս ձեր համակցում։ Մեր կողմից կորեկտության կոչել էին։ Մեր կողմից որևէ նախահարցակ, մեր կողմից երբևէ որևէ նախահարցակ քայլ չի եղել, եւ սկզբունքորեն եւ հիմնականում այսպես մեր գործողությունները եղել են բացառապես ի արձագանք իշխանությունների կողմից իրականացվող, կրկնում եմ, այսպես բավականին ցածր մակարդակ ունեցող գործողությունները։ Փողոցային պայքարիների Արայի Խարությունյանի հրաժարականի հարցում երեք այդ մասին շփումի ցանը նաեւ խոսել եք ազգի ժամանակ։ Միանշանակ բանով, չէ, ավելացնելու բան ունեք փողոցային պայքարի։ Ինչ վերաբերում է Արայի Խարությունյանին, ապա բոլոր մեթոդները, բոլոր օրենքով թույլատրված մեթոդները իրենք իհարկե չեն բացառում եւ իհարկե արվել են։ Արայք Հարությունյանը իրավունք չունի այլևս լինել նախարար, շատ պարզ պատճառով, որովհետեւ երեք դուք են ականատես եղավ ելույթին, որը հեչ կապ չուներ թե իր գլխավորած ոլորտի գործունեության հետ, այլ հիմնականում, ինչպես ընդգծեց Տիկին Տոնոյանը, հազար ներողություն ստիպված են կրկնել, ինչ որ փողոցային եւ այդ շարշակի ավելի ցածր մակարդակի զրույցներ էին։ Մենք կարծում ենք եւ համոզված ենք, որ այս կերպ, այս կարգի ցածր եւ էժանագին մանիպուլյացիաներով փորձ է առնում իշխանությունների կողմից շեղել մարդկանց իրական խնդիրներից եւ իրական խնդիրներից, որոնք այսօր, որոնց առջեւ այսօր կանգնած է ժողովուրդը։ Մենք բազմաթիվ անգամ ընդգծել ենք, եթե այս երանդով, որով
լծված են այս շուր անիմաստ եւ անկապ եւ անհասկանալի շուր գրառումներով կամ հայտարարություններով, նույն կերպ զբաղվում են գոնե մարդկանց իրական խնդիրներով, կարծում ենք, որ ավելի լավ կլիներ, բայց եթե չեն զբաղվում, ուրեմն կամ չեն կարողանում կամ չեն ուզում։ Ձեր խմբակցությունն ասում է, որ մի ամբողջ մարզի կոտակցիների նախարարը վիրավորեց։ 3 դիստից հետո Արայք Հարությունյանը մեծ զրույցում ասաց, չեմ վիրավորել մի ամբողջ մարզի, պարզապես օրինակ եմ բերել, հիշեցել եմ տարիներ առաջ տեղի ունեցած իրադարձությունը։ Շատ բարդ արձագանքին խորհուրդ կտամ, կարող է ինչ-որ, չգիտեմ, հիշողության խնդիրներ ունեն մարդիկ, եւս մեկ անգամ իրենք իրենց ելույթները թող ուշադրի լսեն ու հասկանան, թե ինչ են խոսում, որտեղ են խոսում եւ ինչ կարգով են խոսում։ Շատ բարձ եւ հստակ պատասխան։ Ես շկարչավելեմ Արայք Հարությունյանի որևէ հայտարարություն մեկնաբանելու անհրաժեշտություն ու նպատակահարմարություն ես այլևս չեմ տեսնում, որովհետեւ դա համարում եմ Արայք Հարությունյանի համար չափից դուրս մեծ պատիվ եւ ժամանակի կորուստ եւ վատնում։